Angelicul Taram, մենք առնչնելի ենք համարում Սևանա լճի էկոհամակարգի վերականգնման, պահպանման, վերարտադրության և օգտագործման միջոցառումների տարեկան ու համալիր ծրագրերը հաստատելու մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ կատարելու մասին նախագիծը, համաձայն որի մինչև 2019 թվականը Սևանա լճից ջրի բաց թողման տարեկան չափականակը սահմանվում է առավելագույնը 240 միլիոն կուրանարդ մետր, ներկայիս 170 միլիոն կուրանարդ մետրի դիմաց։ Ակնհայտ է, որ տարեկան 70 միլիոն կուրանարդ մետրով Սևանից ջրի բաց թողման ավելացումը լուրջ խնդիրներ է առաջացնելու։ Հակասելու է 2001 թվականին ընդունված Սևանա լճի մասին օրենքին, որի համաձայն լիճ վրցվող և լճից բաց թողնվող ջրերի բացասական հաշվետվությունը պետք է բացառվի։ Վտանգելու է լճի էկոհամակարգը։ Ներկայացված օրենքի ընդունումը, ինչպես նաև կառավարության կողմից հաստատված Սևանա լճում իշխանի պաշարների վերականգնման և ձկնաբուծության զարգացման համալիր ծրագիրը, որը նախատեսվում է մինչև 2023 թվականը արհեստական կերի հաշվին 50,000 տոննա ձկան աճեցում, վտանգելու է ռազմավարական նշանակություն ունեցող բնական պաշարի Սևանա լճի որպես քաղցրահամ ջրամբարի գոյությունը։ Այս ամենի մասին հարազանգում են բնապահպանները, գիտնականները։ 2 տարի 8 գիտահետազոտական ինստիտուտներ աշխատել են օրենքի վրա և եկել այն հետևության, որ 170 միլիոն խորանարդ մետրից ավել բաց թողնվող ջրաքանակը նպաստելու է լճի ճահճացման գործընթացին։ Այնպես որ 2001 թվականին ընդունված օրենքը խախտելու փոխարեն պետք է ձեռնամուխ լինել օրենքով նախատեսված միջոցառումների իրականացմանը։